Միացյալ Նահանգները բազմից է նշել Ուկրաինային աջակցելու մասին, սակայն փորձում է նաև Ռուսաստանի հետ փոխզիջման հասնել։ Դոնալդ Թրամփի հետ հանդիպելուց հետո Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ քննարկել է ԱՄՆ-ի նախագահի հետ նաև Մինսկի պայմանավորվածությունների իրականացման ընթացքը։ Ուկրաինան Մոսկվային մեղադրում է Մինսկի գործընթացի ձախողման մեջ։ Ռուսաստանը Մինսկի ողջ գործընթացը գիտակցված փակուղի է տարել։ Այժմ դա բոլորն են գիտակցում, անհրաժեշտ է անվտանգության գոնե նվազագույն մակարդակ ստեղծել, քանի որ առանց դրա Ռուսաստանի գործողությունների նկատմամբ որևէ վստահություն չի լինելու։ Անվտանգությունն անհրաժեշտ է առաջին հերթին մարդկանց, անհրաժեշտ է նաև քայլեր ձեռնարկել քաղաքական բանտարկյալների և պատանդների նկատմամբ։ ԱՄՆ-ի պետքարտուղարությունը հիշեցնում է, որ Ուկրաինայի նկատմամբ Վաշինգտոնի դիրքորոշումն անփոփոխ է մնացել։ Միացյալ Նահանգները հարգում է Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը դրա միջազգային ճանաչված սահմաններում։ Միացյալ Նահանգները աջակցում է նաև բանակցությունների Նորմանդիան ձևաչափին և ցանկանում է խաղաղություն տեսնել Ուկրաինայի արևելքում։ Ռուսաստանի դեմ ԱՄՆ-ի պատժամիջոցներն ուժի մեջ են մտնելու, ինչև Միսկի պայմանավորվածությունների լիակատար իրականացումը։ Վրաստանի պատվիրակությունը Վաշինգտոնում ստորագրել է տեղեկատվական անվտանգության մասին համաձայնագիր, որն իրականացման հիմք է սահմանում հետախուզության տվյալների միասնական օգտագործման համար և ամրապնդում է ահաբեկչության դեմ պայքարը։ Ստորագրված համաձայնագիրն ապացուցում է, որ Վրաստանն ԱՄՆ-ի հուսալի գործընկերն է։ Մենք քննարկել ենք ռազմավարական գործընկերության բոլոր կողմերը՝ տնտեսական համագործակցությունը, պաշտպանությունն ու անվտանգությունը և դրանց խորացման ուղիները։ Ամենակարևորը, մենք հավաստիացում ստացանք, որ ԱՄՆ-ը պատրաստ է աջակցել մեր Եվրատլանտյան գործընթացը։ ԱՄՆ-ի պետքարտուղար Ռեքս Թիլերսոնը շնորհակալություն հայտնեց Վրաստանին միջազգային անվտանգության ամրապնդման մեջ ունեցած ներդրումների համար։ Կողմերը համաձայնել են նաև շարունակել Վրաստանի անվտանգության ապահովման ուղղված աշխատանքները։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։